Երևանում կայացած 20-րդ մանկական Եվրատեսիլում հաղթեց Ֆրանսիայի ներկայացուցիչ Լիսանդրոն՝ «Օ մամա» երգով։ Հայաստանի պատվիրակ Նարեն զբաղեցրեց երկրորդ պատվավոր հորիզոնականը։ Քչերը գիտեն, որ մեր Նարեի ծնողները դեմ են եղել, որ իրենց աղջիկը մասնակցի Եվրատեսիլ միջազգային մանկական մրցույթին։ Սակայն Նարեն համառ է գտնվել և վերջապես կարողացել է համոզել ծնողներին։ Իր հարցազրույցներից մեկում Նարեին երբ հարցնում են. «Հիմա ինչ են զգում ծնողները տեսնելով քո հաջողությունները, հիմա էլ են դեմ թե սատարում են նրան» Նարեն պատասխանել է. «Հիմա ընտանիքս ամուր կանգնած է թիկունքից և աջակցում է ամեն ինչով», ասել է Նարեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։